Շնորհակալություն ազգային ժողովի պատգամավորներ, շնորհակալություն ձեր ելույթների համար եւ հնչած արժեքավոր առաջարկների հարցերի համար։ Հիմա փորձեմ դրանց բոլորին հաճիճ անդրադառնալ։ Առաջինը, պարոն Մարգարյան, դուք բարձրացրիք մերձավոր ազգականների տեսակցության եւ նրանց հետ կապի խնդիրը։ Պետք է ասեմ, որ այսօր պաշտպանների հետ կապված խնդիրը լուծված է, մասնավորապես պաշտպաններ օրինակ ներգրավելու հնարավորություն կա նաեւ մերձավոր ազգականի հրավերով եւ այլն։ Ինչ վերաբերում է արդեն Կալանքի վայրում կամ դատապարտյալին տեսակցելուն, ապա այս մեր նախագծը հենց ուղղված է նրան, որպեսզի նաև այդ մեխանիզմը կատարելագործվի։ Մասնավորապես, տեսեք, այսօր կա հնարավորություն օրինական ներկայացուցչին տեսակցելու, որը նույն ըստ էության ազգականներն են եւ այլն, բայց դա այնպես է ձևակերպված, ստացվում է յուրաքանչյուր դեպքում թույլտվություն կա, պետք է լինի։ Մենք առաջարկում ենք փոխել տրամաբանությունը, սահմանել, որ միշտ թույլատրելի է, քանի դեռ հատուկ հիմքով արգելված չէ, որը նաև կպնպաստի դրան։ Ինչ վերաբերում է ոչ փաստաբաններին, ես ձեզ պետք է ասեմ, որ արդարադատության նախարարության կալանավորվածներին պահելու վայրերի եւ ուղիղ հիմնակների ներքին կանոնակարգով այդ անձինք դատապարտյալները ունեն հնարավորություն ոչ փաստաբանների տեսակցելու, այդ թվում նաև ոչ իրավաբանների։ Մասնավորապես կանոնակարգի 149-րդ կետը նախատեսում է, որ դատապարտյալը իր դիմումի հիման վրա կարող է տեսակցել ինչպես փաստաբանին, այնպես էլ իրավապաշտպան կազմակերպության ներկայացուցչին։ Իսկ ինչպես հայտնի է, իրավապաշտպան կազմակերպության ներկայացուցիչը կարող է լինել փաստաբան, կարող է լինել ոչ փաստաբան կամ իրավաբան ընդամենը, կարող է նաև նույնիսկ իրավաբան չլինել, նույնիսկ կարող է կրթություն չունենալ այդ առումով, այսինքն որևէ մասնագիտական կրթություն չունենալ։ Այնպես որ դատապարտյալների մասով այս հարցի լիարժեք լուծում ունենք։ Ինչ վերաբերում է արդյոք սրանից հետո պետք է վերանայումներ լինեն եւ շարունակական, այո, իհարկե, եւ ձեր բարձրացած հարցը ցմա ազատազրկման դատապարտված անձանց մասով, պետք է ասեմ, որ միայն այդ անձանց քանակը չէ, ցմա ազատազրկման դատապարտվածները եւ ընդհանրապես բոլոր դատապարտյալների իրավունքների ապահովման խնդիրը գտնվում է ուշադրության կենտրոնում եւ սկզբունքային փոփոխություններ պատրաստվում են, մասնավորապես ներկայում մշակվում է բավական արագ տեմպերով քրեակատարողական նոր օրենսգիրքը, քանի որ դրանով խնդիր կա նաև լուծելու քրեական նոր օրենսգրքի նախագծով նոր պատիժների կատարման հետ կապված հարցերը։ Այնտեղ մենք ունենք սկզբունքային նոր մոտեցումներ, հատկապես կապված ընտանիքի հետ կապը ապահովելու սկզբունքների հետ, պատժի կրման պայմանների, այլընտրանքային պատժամիջոցների կրման կարգի եւ այլն, եւ նաեւ ռեժիմների ճկուն փոփոխության մեխանիզմ։ Կարծում եմ, դա պատրաստնելուն պես բավականին շուտ մենք հնարավորություն կունենանք նաև ձեզ հետ միասին քննարկելու։ Մյուսը, Տիկին Բիշարյան, այս փոփոխությունը փոքրիկ չէ, այս փոփոխությունը, չեմ ասում իդեալական լիարժեք ծածկում է ամեն ինչ, բայց փոքրիկ չէ, նա այս փոփոխությամբ սկզբունքորեն փոխում ենք իրավաբանական օգնություն ցուցաբերելու մեխանիզմը։ Մարդու իրավունքների պաշտպանի մասով պետք է ասեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը մեզ համար տեղեկության կարևոր իր զեկույցները աղբյուր են եւ կարևոր գործընկեր է։ Ես ինքս ասեմ, որ բավական երկար ժամանակ աշխատել եմ մարդու իրավունքների առաջին պաշտպանի եւ երկրորդ պաշտպանի ղեկավարությամբ, աշխատել եմ հենց այն ստորաբաժանում, որ մշտապես այցեր է իրականացրել քրեակատարողական հիմնարկները, ղեկավարել եմ այդպիսի այցերը եւ քաջ գիտակցում եմ դրա նշանակությունը, այդ տեղեկությունների կարևորությունը երկրում հարցերի լուծման համար։ Եվ այդուհանդերձ պետք է ասեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը մեզ միայն առաջարկ էր ներկայացել ոչ աշխատանքային օրերի մասով, բայց մենք շատ ավելի կատարելագործեցինք դրանք, որովհետև քննարկեցինք փաստաբանների հետ, քննարկեցինք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ եւ պարզեցինք, որ անհրաժեշտություն ունենք նաեւ եւ օրենսդրությունն ուսումնասիրելուց հետո անհրաժեշտություն ունենք կարգավորելու ոչ միայն այդ հարցը, այլ շատ ավելի կարևոր հարցեր, մասնավորապես որ կառնարարված անձը տեսակցի նաև ոչ թե միայն իր պաշտպանին, այլ ընդհանրապես փաստաբանին, որովհետև օրինակ խնդիր ունի ամուսնալուծվելու հարց լուծել կամ որևէ գործարք կատարել, բնակարանը վաճառել եւ այդ գիտելիքները կարող է պաշտպանը չթիրապետել, կամ պաշտպանության դեռ պաշտպան չհանդիսացող անձի տեսակցել եւ այլն եւ այլն։ Կարևոր դուք հաց բարձացրիք կապված պահման դատապարտյալների պահման հետ, պայմանների հետ։ Իհարկե ձեր այդ հարցերի մեծ մասը այս նախագծի հետ որևէ առնչություն չունի, որովհետև նախագիծը կարգավորում է ոչ թե դատապարտյալների հարցերը, այլ կարգավորում է կալանավորված անձանց հարցերը, այսինքն այն անձանց, ովքեր դեռ չեն դատապարտվել եւ սպասում են դատավճրի։ Ինչ վերաբերում է դատապարտյալներին, այդուամենայնիվ երկու բառով նշեմ, որ մշտապես արվում են իհարկե միջոցառումներ, հենց այս պահին բացվում է
armavir creacatarvakan himnarka, 1240 dataparțiali, naev calanavorvat anzin kenlinelu. Sa scăzbun coren, care vor popohuțune, gerb nachetman harțeluțelu amar, vor avetev, ait himnarka, minchev bațele, hoștangumneri ca anhar german comiten micanian ca maițelele, menginențet manama sunt kenarkele, ghef paimaneri arumov, bavararume, bolor ceapanișnerin, vor avetev naev hașvetuțun pe kenneri casnic. Inșpes arten asați, mașa cum e creacatarvakan nororezbirk. Եվ քրեակատարովական նոր օրենսգրքով այդ հարցերը նույնպես կլուծվեն։ Այդ թվում ընտանիքի հետ կապը, այդ թվում բնականաբար զբոսանքի պայմանները եւ այլն եւ այլն, որովհետեւ սրանք ունեն չափազանց կարեւոր նշանակություն։ Եվ պարոն Մելքումյան, ձեր կողմից բարձացվեց, իհարկե դուք շատ ճիշտ տարանջատեցիք երկու հիմնական մասի. Դա կալանավորված անձին եւ ձերբակալվածներ եւ դատապարտյալներ։ Իհարկե նաև կարևոր ճիշտ նշեցիք, որ խախտումների մեծ մասի վտանգը հենց ազատությունը մինչև դատավճրով դատապարտվելը անձի համար այդտեղ է։ Ես ձեզ պետք է ասեմ, որ հենց այդ հարցերի լուծմանն է ուղղված այս նախագիծը։ Մասնավորապես այն կարգավորում է հենց ձերբակալվածի իրավունքները հենց ամենասկզբնական պահից պաշտպանի մուտքի հնարավորությունը։ Տեսեք, այսօրվա կարգավորման հնարավորություններն այնպիսին են, որ ըստ էության խոչընդոտներ կառաջանան պաշտպանի համար, եթե անմիջապես ձերբակալման ձերբակալվածների տեղավորման վայր տեղափոխելուց հետո անձը չկարողանա ցանկանա եւ չկարողանա մուտք գործել։ Եվ այդ առումով որոշ օրենսդրական երաշխիքները կան թույլատրող, բայց այնուամենայնիվ խնդիրներ առաջ են գալիս։ Եվ մենք հենց դրա համար էլ նպատակ ունենք այս հարցը լուծելու։ Ինչ վերաբերում է փաստացի ազատությունից զրկված անձանց, դուք բարձացեցիք այդ խնդիրը, այդ հարցը արդեն լուծված է։ Վճռաբեք դատարանի նախադեպային պրակտիկայով ազատությունից զրկված ցանկացած անձ ունի փաստաբանի հետ տեսակցելու հնարավորություն, մեխանիզմները կան, նոր դատավարական օրենսդրությամբ դրանք առավել կկարգավորենք։ Անվստահության մասով։ Գիտեք, ես համաձայն չեմ, որ անվստահություն չկա, բայց կատարելագործման տեղ միշտ կա։ Եվ դրա համար միջոցները տարբեր են։ Մասնավորապես այստեղ առաջնահերթ նշանակություն ունի կրթությունը, այսինքն այսպես ասած տրեյնինգները, որ պաշտոնատար անձանց համար անդրաժեշտ են։ Օրինակ այս հարցերը արդեն արդարադատության ակադեմիայի հետ պայմանավորվածություն ունենք, և սրանք անմիջապես ներառվելու են դատավորներին, դատախազներին քննիչների վերապատրաստման դասընթացներում։ Այդ թվում նաև թեկնածուների վերապատրաստման դասընթացներում։ Կարող է նաև իհարկե օրենքի կիրառության տեսանկյունից օրենսդրական մեխանիզմների որոշակիության աստիճանը։ Բնականաբար շատ ավելի վատ է, երբ մենք ունենք լավ օրենք, չի կիրառվում հայտնի սկզբունքը, քան ունենք որոշակի թերություններ ունենք, բայց լիարժեք կիրառվող օրենք։ Այդ պատճառով մենք սա որոշակիացնում ենք, որպեսզի մենք նման պրակտիկայում նմանատիպ խնդիրներ չառաջանան և ուղիղ հենց սա ազդեցություն ունենա իրավագիտական պրակտիկայի վրա։ Եվ ևս մեկ նկատառում, հարգելի գործընկերներ, այս նախագիծը իսկապես ևս մեկ անգամ ուզում եմ նշել, որ սկզբունքային նոր մոտեցում է, մինչ այժմ Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ երբևէ նման լուծումներ չեն եղել։ Սա մի քանի համակարգային հարցեր լուծում։ Այնպես որ սրանով ոչ միայն ըստ էության փոխվում է մեկ փոքր կամ երկու փոքր հարց, և ոչ թե այդպիսին է, այլ ձերբակալված և կալանավորված անձանց պահելու, նրանց իրավաբանական օգնություն ցուցաբերելու տրամաբանությունն է սկզբունքորեն փոխվում։ Եվ սա իհարկե բնականաբար հիմք կծառայի հետագա օրենսդրական բարեփոխումների համար։ Շնորհակալ եմ։ Հարցի քննարկումը ավարտվեց, այժմ քննարկում ենք